Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոցի մանկական բաժանմունքում 3 COVID-ի 2 դեպք է գրանցվել։ Երեխաները 2 և 4 ամսական են։ Փոքրիկներն այս պահին բուժումը շարունակում են մայրաքաղաքի կլինիկաներում։ Մեկը տեղափոխվել է Արաբկիր բժշկական կենտրոն, մյուսը Նորքի ինֆեկցիոն հիվանդանոց։ 4 ամսական երեխայի մոտ բավականին թեթև ընթացք ուներ, ընտանիքի անդամները COVID հիվանդ էին, մենք տեստավորել ենք, որովհետև երեխան սկսել էր ջերմել։ Իսկ մյուսը նույնպես կոնտակտավոր էր 2 ամսական բալիկը, բայց դինամիկայում երեխայի վիճակը սկսեց վատացում ունենալ, սատուրացիան սկսեց իջնել ու ինքը արդեն շտապ կարիք ուներ հիվանդանոցային շարունակելով մասնակիտացած կլինիկայում բուժումը։ Մանկական բաժանմունքն այս պահին սեզոնին բնորոշ ծանրաբեռնվածությամբ է աշխատում։ Շնչառական վարակների ակտիվացմամբ պայմանավորված մահճակալային ֆոնդն ամբողջովին զբաղված է։ 30 մահճակալ, 30-ն էլ զբաղված, պարբերաբար դուրս գրումներ և ընդունումներ ենք ունենում։ Հիմնականում մեր մոտ ընդունվում են բրոնխիտով, օբստրուկտիվ բրոնխիտով, տրախիոբրոնխիտով, թոքաբորբով երեխաներ, սուր ստենոզով լարինգոտրախիտով երեխաներ, այսինքն շնչական վարակով երեխաներ։ Հիմնական նշանները հաց, ջերմություն, թուլություն, լինում են նաև փսխումներ, շնչառության դժվարացում։ Կընդունվել է ստացիոնար բուժման, ախտորոշվել է թոքաբոր իրեն մոտ, հաստատվել է ինքնության, սակայն եթե թոքաբոր կա, մենք պարտադիր տեստավորում ենք իրենց, COVID-ի վերաբերյալ տեստավորումը բացասական է եղել և մեկուսարանից ինքը տեղափոխվել է բաժանմունք, հետագա բուժումը ստանալու համար։ Մեկ ամիս առաջ սեզոնային վարակներն ակտիվ էին մինչև 5 տարեկան երեխաների մոտ, այժմ նաև տարիքային շեմն է ընդլայնվել։ Հոսպիտալացված երեխաները տարբեր տարիքի են, մեծ մասամբ վիրուսներն ագրեսիվ ընթացք են դրսևորում, ուղեկցվում թոքաբորբով և թթվածնային քաղցով։ Հիմա ավելի բարձր տարիքի երեխեքներ են հիվանդ ու բավականին ծանր իրավիճակով։ Մինչև 5 տարեկան երեխաները մի փոքր կլինիկապես ավելի ծանր են տանում, տեսատուրացիաներ են ունենում թթվածնի կարիք, մի փոքր ավելի մեծերը իհարկե էլի ծանր բարձր ջերմություն երկարատև, բայց ավելի կայուն վիճակում են։ Ջերմությունը ոչինչ, արդեն իջել է 7.72-ի սահմանեմ, բայց դա ինքը բավականին մի քանի օր չէ, քանի օր ջերմեցինք մենք։ 4 օր ջերմել են, 4 օր ջերմություն սեզոն թվել է, սակայն նա ոչինչ։ Համեմատաբար դրական դինամիկա կա։ Մասնագետները նշում են, շնչառական վարակները ծանր դրսևորումներ են ունենում 0-ից 1 ամսական երեխաների մոտ։ Տնային պայմաններում կամ ամբուլատոր բուժումից հետո դրական տեղաշարժ չարձանագրելուց հետո երեխաները հոսպիտալացվում են։ Մինչև 1 ամսական երեխաների մոտ, գիտեք ինչպես ասեմ, տարիքային հենց մինչև 1 ամսական լինելը, հենց նորացնային հասակ ինքներենով վտանգ է ներկայացնում, որտեղ ցանկացած պարագայում, եթե նույն շնչական վարակով երեխաները կամ բրոնխիտով կամ թոքաբորբով այստեղ կարող են միանգամից երկրորդ-երրորդ օր լավացում գնան, նորացիների անկանխատեսելի է, որտեղ իրենք ժամերի ընթացքում կարող է վադացում լինի։ Շնչառական վարակների նման ակտիվությունը ըստ մասնագետների սեզոնին բնորոշ է, անցած տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոցի մանկական բաժանմունքում պատկերը գրեթե նույնն է, փոխվել է միայն հիվանդության ընթացքը, վարակներն ավելի ագրեսիվ են, հետևանքները առավել ծանր։ Տիգրան Ուրղինյան, Աստղիկ Գևորգյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։